Պարոն Միքայելյան, եւ վերջին հարց քաղաքապետի ընտրություններ, նախ Երևանի ավական ընտրություններն առաջիկան սպասում։ Մի շարք անուններ են դեկլարացիաների արդեն հայտնի, քաղաքացիական պայմանագրից Հայկո Մարության դերասան, որ առավել հայտնի է Կարգին Հայկո հանրության շրջանում, Նաիրա Զորաբյանը Վարգավաճ Հայաստան, Արարատ Զորաբյանը ՀՀՇ, Զարուհի Քոստանջյանը Երկիր Ծիրանի եւ կարծեմ Արտակ Զեյնալյանն էլ առաջադրվել Լուսավոր Հայաստանից եւ ոչ ծախում, այո։ Այս տեկտացումները, ես խնդրեմ նախ տեկտացումները շանսերին անդրադառնալ, ձեր պատկերացումամբ որքան շանս ունի։ Ինձ թվում է Հայկ Մարությանը կհաղթի։ Նախ ես Հայկ Մարությանին ճանաչում եմ։ Հայկ Մարությանը այս անցած վերջին 10 տարիներին անընդհատ քաղաքական դաշտում եղել է, թե տրանսպորտի թանկացման հարցերով, թե Լույսի թանկացման հարցերով անընդհատ ակտիվ առաջին շարքերում է եղել եւ ինքը շատ պարկեշտ մարդ է։ Ինչու ինքը կարող է լինել, ես չեմ ասում մնացած անպարկեշտը, ավելիցի, բայց Հայկ Մարությանի մարդկային տեսակը շատ լավն է ու շատ մաքուր է։ Ու ինքս էլ ես կխմիարկեմ իրոքի, որովհետեւ սա մի տղա է, որը ցանկանում է տեսնել լավ քաղաք, լավ պետության մեջ։ Եվ եթե ինձ հաճախ ասում են եւ ասում են, բայց կարող է դառնալ քաղաքապետ։ Ինչի՞ Զախարյանի ճակատին էր գրած քաղաքապետ պիտի դառնա, թե Տարոնի ճակատին էր գրած։ Քաղաքապետը պետք է ուղղակի լինի մաքուր մարդ, որը սիրի իր քաղաքը իրոք եւ ցավա իր քաղաքի համար։ Իրոք ցավ ունենա ներքին իր քաղաքի համար։ Բայց երկր քաղաքի տնտեսություն պետք է կառավարի, այդ կառավարման փորձը։ Տնտեսությունը, ասեմ ձեզ, քաղաքապետարան այնքան հզոր կառույց է, որ ինքը ունի փոխքաղաքապետեր, ինքը ունի տասնյակ մարդիկ, որոնք տարբեր սեղաներում քաղաքապետարանի աշխատում են։ Իրենից ուղղակի մնում է մաքուր, չթալանողի կեցվածքով, չթալանողի հոգեբանությամբ ղեկավարել այս ամենը ու ամեն ինչ փայլուն կլինի։ Մրցակցություն կլինի։ Ինչպես։ Մրցակցություն կլինի Հայկի հետ։ Այո։ Կարծում եմ Զարուհի Փոստանջան մի քիչ ձայն կտանի, մի քիչ, բայց հիմնականում պետք է որ Հայկը Մարությանը ասի, որովհետև նախ ժողովրդը սիրում է իրեն։ Ես չեմ նայել այն տգետներին, որ Հայկ Մարությանին սկսում են YouTube-ներում քննադատել, դրանք էլի երևի կամ հանրապետականների մնացուկներ են, կամ այդ տիպի մարդիկ, որոնք քաղաքապետին տեսնում են ասենք Զախարյանի նման մեկին, որը միայն կարող է թալանել քաղաքը։ Իսկ Հայկ Մարությանը ինքը ներքին պարկեշտության տեր մարդ է եւ երբեք իրեն թույլ չի տալու բան։ Եվ այն բյուջեն, որ նախապեսված կլինի քաղաքի համար, հաստատ կծախսվի ծախսվի քաղաքի վրա։ Եվ այդ տարբերությունը ակնհայտ մենք կար ժամանակում արդեն կզգանք։ Տպավորություն չի, որ Հայկ Մարությանը եթե հաղթի, դա եթե երաշխավորել է Նիկոլ Փաշինյանը, ուրեմն լավն է այս մտածելով։ Գիտեք ինչ կա, եթե կրկնում են ազգն է ոտքի կանգնել, չէ, եթե ժողովուրդը հայ ազգը ոտքի կանգնեց եւ ժողովուրդը պահանջեց Նիկոլ Փաշինյանի վարչապետ, ուրեմն պետք է բարի լինենք, ընդունել, որ այս առաջարկը Նիկոլ Փաշինյանի ամենաակտուալն է։ Նաիրա Զորաբյանը շանսեր չունի, ես ձեզ հաշվառնելով քաղաքական դաշտում բազմամյա փորձ ունի։ Նաիրա Զորաբյանը ինձ կոնկրետ որպես քաղաքական գործիչ դուր է գալիս եւ ինձ ավելի շատ ես իրեն տեսնում եմ ազգային ժողովը, ճիշտ ասած։ Իսկ Մարության Հայկ ավելի, իհարկե, Նաիրան էլ թատերական կրթություն ունի, թատերագետ է ինքը, ասած վերջերս։ Բայց ես այս ժամանակ, այս պահին ավելի շատ Հայկ Մարությանին եմ կողմնակից, որովհետև նա շատ պարկեշտ մարդ է, ընդամենը սա, ու սիրում է իրոք սիրում է իր քաղաքը ու երևանցիներին։